Արմավիրի մարզի Մայիսյան գյուղից տարբեր տարիքի 30-ից ավելի տղամարդ այս տարի մեկնում է Ռուսաստան արտագնա աշխատանքի, կեսը առաջին անգամ։ Հիմա այս վիճակում չկա աշխատանք, որ մենք գնանք աշխատելու։ Հարցն առնում է, որ դուրս ենք գալի, որ մեր ընտանիքների համար, մեր երեխեքի համար, որ կարանանք մեր մինիմալ մեր գոյությունը պաշտպանենք։ Երկար ժամանակ աշխատել եմ Ռուսաստան, եւ ուժը 10 տարի եկել եմ Հայաստանը աշխատում եմ, ասենք լավ էր։ Բայց ես 2-3 տարվա մեջ արդեն վատացա գործերը։ Բայց միջիդը լավ էր։ Իսկ այնտեղ ինչ գործ եք անելու։ Էլի գնալու ենք մեքենա քշելու։ Ասենք իմ բանը, այո, ոնց ասած, պրոֆեսորությունը շոֆերությունը, ուրիշ ոչինչ բան չեմ կարող անել։ Իսկ ստեղ եթե Հայաստանը մնամ աշխատում են, ասենք այդ գումարին, դաժե ասենք լույս, գազ, ջուր, վարձը չես կարող մուծի։ Միջև այդ վարորդ է աշխատում, առակիչ է աշխատում, այդ էլ են բանարի, կրճատ է, արդեն փողը նարմանի չեն տարես, ոչ չի բան չեն անում կարոջի։ Նույնիսկ երբ տոմսերը բավականին թանկ են, նրանց մտադրությունը չի փոխվում։ Հիմա թանկ լինի չլինի, եթե արդեն որոշել են դուրս գալու, դա ստացվի։ Ասում ես շատ թանկաց էր, մինչև 400,000 ա դարձել Մոսկվա։ Բայց ինչ որ է, դի վերցնեն գնանք։ Դոմի անսվա աշխատավարձերը դե, բայց ամենաճիշտը Ռուսաստան գնալ աշխատելն է։ Արդյոք գյուղատնտեսությամբ զբաղվելով հնարավոր չէ եկամուտ ստանալ։ Գյուղտեղում եմ ապրում, հողամասեր ունեմ, ասենք մշակում ենք, ասենք կինս, տղես, հարսես, մշակում ենք, բանն անեմ, բայց արդյունքում օրինակ այս տարի ինչ մշակենք, երևի 100,000-ի եկամուտ չտեսանք։ Ինչ բերքա սա թափեցինք, զավոդները չեն ընդունում։ Օրինակ ես ապրում եմ Արմավիրի մարզում, խաղող կան, որ ինձ ասում են տարեք բան, Արարատ։ Այդ խաղողը խոսքյունակ տանեմ, ասում եմ Արարատ արդեն ինչ կերն է դրա վիճակը։ Գնում են աշխատելու, բայց մշտական բնակություն հաստատել արտերկրում չեն ցանկանում։ Մնալը չեն մնա, որտեղ մեր երկրից լավ երկիր չկա։ Մենք էլի հետ կան մեր երկիր ապրենք։ Անդեղ ճուժոյի մարդիկ։ Լավ կլինի, որ մեր Հայաստանի վիճակը շատ լավանա, մենք բոլորով հետ կանք ու մնանք ստեղ աշխատենք, աշխատանք ունենանք, որ ընտանիքները գլխի լինենք։